մարմնավոր ցանկություններ ուտելու, խմելու, հակնելու։ Սա մի երևույթ է, որը վերջ չունի։ Սա մի լաբիրինթ է, որի մեջ ովքեր ընկնում են, վերջ չունի։ Գիտեք, ոչ մեկ չի բավարարվել 10-րդ կոշիկով։ Ոչ մի իննշոր ունեցող չի բավարարվել իր իննշորով ոչ մի 3000 դոլար ունեցող այդ 3000-ով չի բավարարվի երբեք ոչ մի անգամ չի գալի մի կետ, երբ որ նյութականը կարանա բավականացնի, որովհետեւ հաջորդ բանից հետո ծնվում է հաջորդ ցանկությունը, հաջորդ ցանկությունը, եւ սրան վերջը չկա։ Դրա համար աստծո խոսքը ասում է ունեցածով գոհացի բավարարվի։ Գիտեք, կարա անընդք լինի։ Չափից շատ ունենալը մարդու համար Եվ կար아요 փորձություն լինի չափից քիչ ունենալը մարդու համար։ Ունենալը կարևոր է։ Մենք ապրում ենք այս նյութական աշխարում, հոգեւորներ կան, 1-1 ասում են՝ «Այս նյութականը սուտ է», ես ասում եմ՝ նյութականը սուտ չի, մենք նյութական աշխարում ենք ապրում։ Նյութականը շատ կարևոր է։ Աստվածաշունչը նյութականին հատկապես գումարին, ֆինանսին, ի՞նչ ասում, աստո տեղնա դնում։ Ասումա երկու տերերի չեք կարա цаրակ կամ մեկին կամյուսին։ Հետarchive-ը աստվածաշունչ այս նյութական արժեքին քանի որ մենք ապրում ենք նյութական աշխարհում, բերումա ինչ-որսի տեղ է դնում։ Ովքեր են նրանք որոնց նյութականը փչացտումա, ովքեր չգիտեն թե ինչի համարա իրանց այս նյութականը տրված։ Գիտեք կան Մա Մա մարդիկ, որ ասված պատրաստ է, կարծում եմ ավելիով օրներով նյութապես, բայց չի անում, որովհետև գիտի դա իրանքը կկորցանի։ Ինչի համ որթե մարդը չգիտի դրա ինչի համարա դա իրան տրված։ Այս խոսքը հաճախ եմ ասել, փողը չի փչացնում մարդուն, այլ այն ինֆորմացիայի պակասը, թե մարդը չգիտի ինչի համարա իրան տրված այդ ֆինանսը։ Եվ այդ իս պատճառով ֆինանսը գալիս է եւ մարդուն փչացնումա միջ հատ մարտիկան որ ունեն եւ դա օրդնությունն է 4 ավազակներ ես ուզում եմ հիմա դեզ ասեմ նյութական ազդեցություն ինչքան ուժեղ էր 4 ավազակներ եմ ասում 4 պահապան զինվորներ 4 պահապան զինվորներ կան երբոր Հիսուսը հարություն առավ 4 պահապան զինվորներ հսկում էին Հիսուսի գերեզմանոցը այս 4 պահապան զինվորները ականատեսն են Հիսուսի հարության գիտե՞ք Նրանք ավելի ուժեղ վկաներ կարող էին լինել քան Ս. Պետրոսը եւ Պողոսը։ Նրանք կարող էին ավելի փաստացի, ավելի ճշմարտացի վկաներ լինեն, բայց փողը ինչ արեց նրանց։ Գրված աստվածաշնչում, որ նրանց գումար տվեցին եւ ասացին՝ գնացեք, ցուտ լուր տարածեք, թե Հիսուսի մարմին աշակերտները եկել են գողացել։ Փաստորեն ֆինանսը աշխարհամանա հսոր վկաներին, աշխարհամանա հսոր ավետարանիչներին, որոնք ականատեսն են փոխեց սարքեց ցուտ լուր տարածող ֆինանսը ինչպիսի ազդեցություն կարողնա մարտուկյան քի վրա եւ այս պատմությունը գրված աստվածաշնչում ասել է նյութականը կարեւոր է եւ դա մեծ ազդեցություն կարողնա մարդու վրա ասիներ